Ադրբեջանում հավատարմագրված 46 երկրի դեսպան այցելել է օկուպացված Շուշի, սակայն նրան շարքում բացակայել են ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ երկրների՝ Ռուսաստանի, Ֆրանսիայի և Միացյալ Նահանգների դիվանագետները։ Նրանք չեն ընդունել հրավերը և հրաժարվել են մեկնել Շուշի։ Մինսկի խմբի համանախագահ երկրների դեսպանների Շուշի չայցելելու որոշումը իրարանցում է առաջացրել Ադրբեջանում։ Սա քննարկում են թե ընդդիմադիր, թե իշխանական լրատվամիջոցները միաձայն քննադատում դեսպաններին մեղադրում հայամետության համար։ Հազգային ժողովի պատգամավոր Տաթևիկ Հարապետյանի համոզմամբ պատճառը իրականում շատ պարզ է։ Համանախագահ երկրների որոշումը ևս մեկ ազդակ է, որ կարգավորման գործընթացը, ինչպես նաև ձևաչափը ուժի մեջ են։ Դա կնհայտորեն ցույց է տալիս դիրքորոշումը առ այն, որ խնդիրը չի ստացել քաղաքական լուծում, խնդիրը լուծված չէ, հակամարտություն լուծված չէ, ինչպես պնդում է Ադրբեջանը։ Հարապետյանը հիշեցնում է համանախագահ երկրների 2020 թվականի դեկտեմբերի 3-ի հայտարարությունը, որում նշվում էր հիմնակարային հարցերի լուծումները պետք է տեղի ունենան բանակցային գործընթացի միջոցով։ Արդեն տևական ժամանակ Ադրբեջանը ամենաբարձր մակարդակով հայտարարում է, թե Միսկի խումբը սպառել է իրեն, հակամարտության մասին էլ միայն կարելի է խոսել անցյալ ժամանակով։ Սրան հակառակ Հայաստանը, ինչպես նաև միջնորդ երկրները հստակ հայտարարել են, կոնֆլիկտը վերջնականապես չի կարգավորվել, իսկ դրա լուծման միակ ձևաչափը հենց Միսկի խումբն է։ Քաղաքագետ Գարիկ Քերյանը նկատում է, վերջին պատերազմից հետո այժմ միայն մի հարց է ակտուալ մնացել՝ խոսքը Արցախի կարգավիճակի մասին է։ Ադրբեջանական կողմը եւ իհարկե նաեւ թուրքական դիվանագիտությունը շատ ցավագին են արձագանքում այս ուրեմն հայտարարություն, այն առումով, որտեղ հասկանում են, որ եթե համարում ես, որ Ղարաբաղյան հակամարտությունը լուծված չի, արդեն հիմնականում այդ մի հիմնական բաղադրիչի շուրջ պետք է գնանք, գնա մնացած ուրեմն գործընթացներ, եւ սա շատ ավելի անհանգստացնում, ուրեմն նյարդայնացնում է ադրբեջանական կողմին։ Հատկանշական է, որ ԱԵՑ-ը կազմակերպվել է Իլհամ Ալիևի անմիջական հանձնարարությամբ։ Հայրապետյանի համոզմամբ նման գործողություններով Բաքուն փորձում է ամրապնդել պատերազմի արդյունքները, միաժամանակ արդարացնելով ագրեսիան Արցախի նկատմամբ։ Շուշին հատուկ է ընտրված, հասկանալով Շուշիի սիմվոլիկ նշանակությունը եւ դերը նաեւ մեզ համար, եւ ընդհանուր առմամբ Շուշին ընդհանուր առմամբ սիմվոլ է ծառայում, բայց հիմքը այն է, որպեսզի արդարացնեն ագրեսիան եւ պատերազմական գործողություններ սկսել տարածաշրջանում։ Դեսպանների դեմարշին, ինչպես դա որակել են ադրբեջանական լրատվամիջոցները, արձագանքել է Ադրբեջանի արտաքին գործերի նախկին նախարար Տոֆիկ Զուլֆիգարովը, առաջարկել նրանց ենթարկել պաշտոնական եւ հանրային մեկուսացման այնքան ժամանակ, քանի դեռ նրանք չեն այցելել Շուշի։ Արթուր Խաչատրյան, Հովհանես Քյուքչյան, Լուրեր։